Կուզբասի Սվյաժնայա հանքահորում պայթյունի հետևանքով հոսպիտալացվածների թիվը հասել է 58-ի։ Ռուսաստանի Դաշնության արտակարգ իրավիճակների նախարարության տվյալներով պատահարի պահին հանքահորում եղել է 287 հանքագործ, մահացել է 51 մարդ։ Հանքահորի տնօրեն Սերգեյ Մախրակովը, որը պայթյունի գործով մեղադրվում է արտադրական անվտանգության կանոնները խախտելու համար, չի ճանաչում իր մեղքը։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն Լեհաստանի սահմանի մոտ կուտակված միգրանտներին հավաստիացրել է, որ իշխանություններն այդ մարդկանց ուժով չեն վերադարձնի իրենց երկրներ։ Լուկաշենկոն այդ մասին ասել է Բրուզգի անցակետի մոտ, որտեղ զրուցել է Եվրամիության տարածք տեղափոխվելու նպատակով Բելարուս հասած միգրանտների հետ։ Նա ասել է, թե Արևմուտքն է հրահրել այս ճգնաժամը։ Լատվիան, Լիտվան և Լեհաստանը Բելարուսի հետ սահմանին տեղակայել են հազարավոր սահմանապահների, զինվորների և ոստիկանների, որոնք ամեն կերպ կանխում են սահմանը հատելու միգրանտների փորձերը։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին բացատրել է իր հայտարարությունը հնարավոր պետական հեղաշրջման վերաբերյալ, ընդգծելով, որ որևէ հեղաշրջման մասին խոսք լինել չի կարող, քանի որ երկրի բանակը ժողովրդի հետ է։ Զելենսկին մամուլի ասուլիսի ժամանակ ասել է, թե գաղտնի տեղեկությունների համաձայն դեկտեմբերի 1-ին պետական հեղաշրջում կարող է նախապատրաստվել գործարար Ռինատ Ախմետովի մասնակցությամբ։ Մեկնարկել է 2016 թվականի հեղաշրջման փորձի հետ առնչություն ունենալու մեղադրանքով կալանավորված թուրք հանրային գործիչ, գործարար և բարերար Օսման Քավալայի դատավարությունը։ Այդ մեղադրանքով 64-ամյա Քավալան կարող է դատապարտվել ընդհուպ ցմահ ազատազրկման։ Նոյեմբերի 26-ին կայացել է առաջին դատական նիստը, որը տեղի ունենում Քավալայի կալանավորման վերաբերյալ Անկարայի և Արևմտյան երկրների միջև առաջացած դիվանագիտական լուրջ ճգնաժամից հետո։ Անկարայում հավատարմագրված Արևմտյան երկրների 10 դեսպաններ հոկտեմբերին բացնամակով պահանջել են ազատ արձակել Քավալային, ինչին ի պատասխան նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը սպառնացել է վտարել այդ դիվանագետներին։ Իտալիայի վարչապետ Մարիո Դրագին և Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը Հռոմում կնքել են երկու երկրների հարաբերությունները սերտացնելու պայմանագիր։ Դա տեղի է ունեցել Եվրոպայի համար կարևոր ժամանակաշրջանում, որի առանցքային զարգացումը պետական ասպարեզից Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելի հեռանալն է և Գերմանիայում կառավարական նոր կոալիցիայի ձևավորումը։ Ենթադրվում է, որ Բեռլինում նոր վարչակազմն աշխատանքի առաջին շրջանում ավելի կենտրոնացած կլինի Գերմանիայի ներքին խնդիրների վրա։ Փարիզը և Հռոմը խորացնում են գործակցությունը կորոնավիրուսի համավարակի, տնտեսական անորոշությունների, Չինաստանի հզորացման և Միացյալ Նահանգների ոչ ակտիվ արտաքին դիրքորոշման պայմաններում։ Ճապոնացի զինվորականները կարող են ուշ կիրառել որպես կանխարգելիչ միջոց։ Այս մասին հայտարարել է Ճապոնիայի վարչապետ Ֆումիո Կիսիդան, երկրի ցամաքային ինքնապաշտպանության ուժերի ասակա ճամբարում գտնվող զորքերի ստուգման ժամանակ։ Իր ելույթում վարչապետն ուշադրություն է դարձրել Հյուսիսային Կորեայի և Չինաստանի կողմից աճող սպառնալիքին։ Փենյանը նրա խոսքով շարունակում է հրթիռային տեխնոլոգիաների, հատկապես գերձայնային զենքի զարգացումը։ Պեկինը ևս ուժեղացնում է իր ռազմական հնարավորությունները և, ինչպես նշել է Կիսիդան, դա անում է առանց հարևան երկրների համար անհրաժեշտ թափանցիկության։ Չինաստանը հաջողությամբ արձակել է հերթական արբանյակը հարավարևմտյան Սիչուան նահանգում գտնվող Սիչան տիեզերակայանից։ Լոնգ Մարչ 3B հրթիռակիրը արբանյակով դուրս է եկել արձակման հարթակից Պեկինի ժամանակով կեսգիշերն անց 40-ին։ Սարքը հաջողությամբ մտել է նշված ուղեծիր։ Ներկայիս մեկնարկը 399-րդ մեկնարկն է Լոնգ Մարչ շարքի հրթիռակիրների համար։